չէ։ Բանակի 1.5 տարի դարձնելը ծառայությունը պարտադիր, էլի եղանակ չի փոխում։ Իհարկե փոխում է։ Սա գործարք է քաղաքացիների հետ։ Կարծում եմ այո։ Նաև դա էլ էր այդ պոպուլիստական քայլերից մեկը, նախընտրական, հա, Այո։ Թոշակների բարձրացում, դա այդ խավի համար, հա, բանակային տարիքի երեխաներ ունեցող ծնողների եւ այդ երեխաների համար հենց սա էր, ուզում ասեմ, այնպես չի որ իշխանությունը աշխատում է, այնպես չի որ չի աշխատում։ Աշխատում է եւ աշխատում է բավականին լուրջ պոպուլիստական եւ ինտենսիվ մեթոդներով եւ ինտենսիվ ռեժիմով, բայց ինչ կլինի, ես նորից եմ ասում, ընտրությունների ժամանակ չեն, ես չեմ բացառում շատ հետաքրքիր սյուրպրիզներ այդ խուլ բաների տեսքով, դժգոհությունների տեսքով։